Բարձրացած իրավունքների տաղավարում հրկալել են աշխատողների ազգային կենտրոն միջազգային իրավապաշտպան կազմակերպության ներկայացուցիչ Բելգիա բնակ Սարգիս Սիմոնյանին։ Շնորհակալություն պարոն Սիմոնյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սիմոնյան, նախ բարի գալուստ հայրենիք։ Այս օրերին ծանր իրավիճակ է, հա, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում պայքարը շարունակվում է կորոնավիրուսի դեմ և նաև պարտադրանքներն են խստացվում։ Հենց 3 բավարարի անցակետում 7 Վրաստանի քաղաքացիներ մնացել էին, այսպես ասած, անորոշ իրավիճակում և գիշերեցին այնտեղ, որովհետև այսպես կոչված ՊՇՌ թեստ ընդունող չկար։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին։ Տեսեք, այն պայից սկսած նախևառաջ շնորհակալ եմ ձեզ, որ հրավիրեցիք այս տաղավար։ Այդ թեստավորման պահով ես երբ որ կարդացի, իրազեկվեցի այդ նոյության պահով, որ ասում են աշխատողների ժամերը լրացել, մենք չենք կարող որևէ մի բան անել, դա իմ համար աբսուրդություն է, որովհետև ոնց կարող ենք մենք այդ անձանց թողել առանց թեստավորման կամ առաջարկ անել, որ շտապօգնությունով հասնեն մինչև հիվանդանոց Երևանում և այնտեղ մեկուսացվեն և թեստավորեն։ Նախ դա բնականաբար առողջապահության կենտրոնի պատասխանատվություն է և ոչ ոստիկանության կամ դեսպանատան և այլն։ Իմ կարծիքով ստեղ թուլիմատությունը այնքանով է, որ կոմունիկացիան ճիշտ չի ստեղծվել, որպեսզի կարողանան տվյալ ընտանիքները ապահոված լինեն իրենց PCR տեստերով և կարողանան մուտք գործեն Հայաստան։ Ընդհանրապես այս թեստավորման գործընթացին ինչպես եք վերաբերում, հիմա ասում են, որ դառնալու է 10 օրը 1 և այնինչ կատարվում է այդ թեստավորման հերթերի մեջ, ընդհանրապես կապ չունի առողջության պահպանման հետ։ Ինչ կասեք այս գործընթացի մասին և ինչպիսին է իրավիճակը Եվրոպայում։ Դե եկեք սկսենք ամենաառաջին թեստավորման այդ PCR տեստերի արդյունավետության հարցի շուրջ խոսենք, որ ինչքանով է դա արդյունավետ, որովհետև չէ, որ կան երկրներ, և դա չեմ հերքի երբեք, ոմանք օգտագործում են այդպես երտեստերը, ժողովրդին կոչ են անում, որ գան տեստավորվեն, սակայն ժողովրդը մերժում են, և ինքնըստիկյան քանակությունը բարձրացնում են դրական լրացներով, ասելով, որ այս քանակությամբ ժողովուրդը դրական է, բայց իրենք երբեք այդպես երտեստը չեն կարող։ Կարծում եք կեղծում են այդ արդյունքները։ Իհարկե, և երբեք դա չեմ հերքի, չեմ հերքի, ես կարող եմ նաև ասել, որ երկիր մեդ Շվեյցարիան է, որը կեղծում է, ոչ միայն, բազում երկրներ, որովհետև քանակություն կա, որը պետք է հասնեն։ Կարող եք դուք այսօր տեստ անել և դրական ցույց տա, և անցնի բուկվանի 2 ժամ նորից անել և բացասական ցույց տա։ Հիմա Հայաստանում թե ոնց է կազմակերպվում դա, չեմ կարող ամբողջովին ասել, որովհետև ստեղի աշխատաձևը չեմ կարող, ես ծանոթ չեմ, բայց ինչ որ վերաբերվում է Եվրոպային, անշուշտ կեղծավորվում են տեստերի քանակությունը, լաբորատորիաները իրենք ունեն այս ըստ քանակության քանակ, որ պետք է դրական ցույց տա։ Տեսեք, ասում են մարդկանց, որ պետք է սոցիալական հեռավորություն պահպանեն, դիմակ կրեն, սակայն այնինչ կատարվում է երթուղային գազելներում և ինչ կատարվում է թեստավորման հերթերում, խայտառակ իրավիճակ է, հա, եթե մեղմ ասենք, ինչպես պետք է այս գործընթացի վերջո իրականանալ։ Հետաքրքիր է, որովհետև այնինչը, որ մենք արդեն վերջին ամիսների ընթացքում ինչ ապրումների միջով անցանք, այդ նույն ապրումները ես արդեն ոնց որ պատկեր տեսնում եմ Հայաստանում։ Նույն այդ արձագանքությունը, նույն այդ արտահայտությունը մեր մոտ է եղել, որ ոնց է ստացվում, որ տրանսպորտային երթևեկությունը ամբողջովին լցված է 100-150 անձ մի վագոնի մեջ, գնացքների նկատի ունեմ, դա թույլատրելի է, սակայն սրճարանները պետք է փակվեն, կամ պետք է տեստավորվեն, կամ պետք է պատվաստվեն։ Դա աբսուրդ է, դա ամբողջովին աբսուրդ է, որովհետև եկեք վերհիշենք մարտ ամիսը, բոլորովին այլ պատկեր ունենք մենք կորոնավիրուսի, տեսնելով կադրերը, թե ինչպես են ժողովուրդը ընկնում վայր, մահանում, որևէ մեկին դուք տեսել եք ընկնի վայր և մահանա կորոնավիրուսից, իհարկե ոչ։ Հետևաբար աշխարհի մասնաբով, որ նայում ենք, 0.05%-ը, ով վարակվել է, դա այն տոկոսային հարաբերությունը չի, որ կարող ենք համարենք սա պանդեմիա։ Սա պանդեմիա չի։ Բոլորին է դա ակնհայտ է, որ սա պանդեմիա չի։ Այս հիվանդության հետևանքը, այս հիվանդության հետևանքով ստեղծված է մի ծրագիր, որը պետք է ի կատար լինի մոտակա
երկու տարվա մեջ։ Բայց մահացության թվերը բավական խոսուն են ամենայն դեպս Հայաստանի համար, հա, արդեն 6-7000-ին ենք մոտենում։ Ինչ կասեք այս մասին, հա, կարծում եք այս թվերը ևս ուրճացվում են։ Իսկ երբ որ միտինգներ էր արվում, այդ ժամանակ թվերը չէր բարձրանում։ Ինչու է չէր բարձրաձայնվում այդ ժամանակ։ Ինչու է հենց այս պահին բարձրաձայնվում, որովհետև արդեն գալիս ենք այն ժամկետը, որ յուրաքանչյուր վիրուս աշխարհով մեկ եթե տարածվում է կամ մի երկրում որ տարածվում է, նա 2 տարի է տևում։ Մաքսիմալ կարող է 3 տարի տևալ։ Մենք արդեն մոտենում ենք 2-րդ տարվանը։ Եվ հիմա ինչու է բարձրացել քանակությունը, ասեմ հետևանքը, որովհետև ներկայությամբ մենք 2 տարվա մեջ այլ ոչ մի հիվանդություն մեզ ակնհայտ չէր։ Ով հիվանդանում էր անմիջապես COVID-19-ին հայտարարում։ Նորից եմ ասում, չեմ խոսում միայն Հայաստանի մասին, ամբողջ աշխարհում։ Եվ դա այն անձը, ով վարակվում է այդ հիվանդությունով, դա մահացու հիվանդություն չի։ Ակնհայտ ասեմ դա, որ մահացու չի։ Մարդը մահանում չի մահանում կորոնայից, մարդը մահանում է կորոնայով, այլ հիվանդությունների ունենում է եւ դա միանում է դրան։ Դա չեմ խոսում որպես բժշկական տերմինոլոգիաներով, այնուհետև եմ ասում, այսօրվա պատճառը նաեւ շեշտեմ, որովհետեւ դա շատ կարեւոր կլինի նաեւ բոլոր անձանց, ով կհետևի այս հարցազրույցը, կորոնավիրուսը ստեղծեց պայմաններ, սանիտարական սահմանափակումներ, որը ազդում է անմիջապես այն ոլորտում, որտեղ ես եմ աշխատում, որը կոչվում է մարդու իրավունքների սահմանափակումը։ Ժողովուրդը այսօր չի վախենում կորոնավիրուսից, այլ վախում է պայմաններից։ Հենց դրան է ուզում անդրադառնալ, այսօր այն ինչ կատարվում է աշխատողի եւ գործատուի միջեւ, իսկական տերոր կարելի է համարել, որովհետեւ գործատուն ուղղակի պարտադրում է կամ վեր թեստի պատասխանը կամ պատվաստվիր կամ կզրկվես աշխատանքից ու աշխատավարձից։ Սա ինչ աղերս ունի ընդհանրապես մարդու իրավունքների հետ։ Նախ եւ առաջ մարդու իրավունքը, երբ որ խոսում ենք մարդու իրավունքներից, յուրաքանչյուր անձ ազատ է ընտրել եւ պատասխանատու է նա իր առողջության համար, իր մարմնի համար։ Ոչ մի բժիշկ, ոչ մի բժշկական կենտրոն, առավել եւս ոչ մի ղեկավարություն չի կարող պարտադրել որևէ անձի, որ դու պետք է պատվաստվես։ Պատվաստվելը դա պարտադրություն չի, դա ընտրություն է։ Առաջնահերթին ասեմ դա։ Երկրորդը, այնինչ որ կատարվում է տեստավորման, որ ամեն 10-ը 1, դա ինչու՞ն է փոխելու։ Ամեն տեստի պատասխանը, ինչպես ճամփորդելու դեպքում 72 ժամ է, կարող եք դուք այսօր տեստավորվեք, բայց վաղը վարակվեք, ինչն է փոխելու դրան։ Դա ամբողջությամբ ֆարմասևտիկալ բիզնես է, ոչ ավել, ոչ պակաս։ Ինչքան տեստավորումներ իմպորտացիա տեղի ունեցավ Հայաստանում եւ կեղծված բան PCR տեստերին։ Մենակ 650,000 տեստ, որի դիմաց մենք Բելգիան գումար էր վճարել պետությունը, մեր բյուջեից, այսինքն աշխատողներից, հարկ վճարողներից, եւ այդ ամբողջ տեստերը ուղղվեցին դեպի աղբ։ Ինչպես ստացվեց, որ բոլորին անհայտ, այսպես ասած, հիվանդության դեմ հայտնվեցին արդեն երևի տասնյակից ավելի, հա, պատվաստանյութեր, բավական շատ արագ, եւ որքանով են դրանք իրենց փորձաշրջանն անցել եւ կարելի է այսպես ասած վստահել այս կամ այն պատվաստանյութին։ Հետևելով ձեր հաղորդաշարին, իմ կարծիքով դուք արդեն եք հրավիրել այն անձը, ով բժշկական մասշտաբով ավելի գիտելիքներ ունենա, քան իմ սուբյեկտիվ կարծիք օրինակի համար, սակայն կարող եմ ասել, որ սա պատվաստանյութ չի, սա գենետիկական թերապիա է։ Դա ակնհայտ պետք է ասել, որովհետև պատվաստանյութը իրեն հարկավոր է 3-ից 10 տարի, անհնար է 6 ամսվա ընթացքում ստեղծել մի պատվաստանյութ, որը կարող է պաշտպանել մարդուն եւ հաղթահարել կորոնավիրուսը։ Դա բացառվում է, դա բացառվում է։ Մենք ընդհանրապես փորձարկման փուլում ենք գտնվում ներկայությամբ, այսինքն ինչու պետք է մարդը համարվի այն փոքրիկ սպիտակ խամյակների կամ ոնց է չէ լաբորատորիայում փորձարկումներ անում, ես դրան համաձայն չեմ, դա իհարկե իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Ինչ է շահելու աշխարհը այս ամենից։
Շատ հետաքրքիր հարց է, որի պատասխանը աշխարհ, այսինքն ինչի նկատի ունեք, ում ավելի շատ նկատի ունեք, որովհետև աշխարհի մասշտաբով եթե սա գլոբալ ծրագիր է եւ այն ըստեյության միայն Հայաստանին չէ պարտադրված, այլ ամբողջ աշխարհին, հետեւաբար ինչ որ նպատակներ է հետապնդում, որն է լինելու այդ նպատակը։ Դե նպատակը, տեսեք, դա գաղտնիք չէ ոչ մեկին, իմ կարծիքով արդեն Հայաստանը բավականին շատ մեծ քանակությամբ ժողովուրդ տեղ է, որ տեղի ունենում նոր աշխարհակարգ, որը տեխնոկրասիայի հետ անմիջապես կապ ունի, եւ ինչ վերաբերվում այս նոր աշխարհակարգին, կարող եմ ասել, որ այս ստեղծ մարդու կողմից ստեղծված վիրուսը ոնց որ առիթ ստեղծեց նաեւ զուգահեռ, որպեսի տեխնիկան ավելի զարգանա եւ մարդկանց ազատությունը եւ իրավունքների սահմանները կշրվի, թե ինչքանով կարող են սահմանափակել մարդու իրավունքները։ Ամեն 4 տարին մեկ, հիշենք, H1N1-ի գրիպը նաև տեղ ունեցավ, կամ ասեմ, տարեկան 700,000, մոտ 700,000 մարդ է մահանում գրիպից, սեզոնական գրիպից, ինչու դա չի համարվում պանդեմիա, ինչու հենց պետք է COVID-19-ը համարվի պանդեմիա։ Հիմա երեխաների շրջանում էլ է տարածված կորոնավիրուսը եւ մանկաբույժները արդեն սկսել են բարձրաձայնել, որ պետք է պատվաստեն երեխաները։ Այս փուլին կարծես անցել է, հա, Եվրոպան։ Փաստորեն ստացվում է, որ հաջորդ թիրախում երեխաներն են եւ ի վերջո պարտադրվելու է նաեւ երեխաներին պատվաստել։ Հուսամ, որ ոչ, որովհետեւ երեխայի իմուն համակարգը բնականաբար կան հատվածներ իմուն համակարգի, որը ավելին կայուն են երբեմն քան հասուն մարդու։ Չեմ ուզում ավելի մանրանամ, ինչն է նկատի ունեմ, որ երեխային պատվաստելը առավել եւս կորոնավիրուսի դեմ դա մնամեծագույն սխալը կլինի։ Ես սա ոչ թե հորդորում եմ մարդկանց, որպեսզի չպատվաստվեն, եկեք ճիշտը խոսենք, որ ամեն անձ պետք է նախ ունենա իր սեփական կարծիքը կազմել, զգալ իր օրգանիզմը ինչի ձգտում ունի։ Բայց ներկադրությամբ այս երկու տարվա ընթացքում այս ամբողջ ուղեղ լվացման process-ը, որովհետեւ թափանցիկ վիրուսին հավատալը հավատքի սկսված ստեղծվեց վախը, եւ վախի հետևանքով ազդեց ամբողջ օրգանիզմի բոլոր, այսինքն թե իմուն համակարգը կլինի, թե մարդու մտածելակերպը փոխվում է, այդ հերավորությունը արդեն սկսվում պահպանել։ Չէ՞ որ իմուն համակարգը դու ստեղծում ես մարդկանց հետ կոնտակտը ստեղծելով եւ ոչ հերավորություն պահպանելով։ Դիմակը կրում են, երբ որ հիվանդանոցներում օպերացիա տեղ ունենում, բայց ոչ այդքան ժամ, ինչ որ դրսում, անգամ բժիշկներն են ասել, որ դրսում դիմակները դա աբսուրդություն է։ Եվ այլն, եւ այլն, առավել եւս որ ինչ որ շնչմեկ, նա արտաշնչմեկ, դուրից շնչմեկ ներս։ Հետևաբար այս ամբողջը, գիտեք, մի տեսակ տանում է, հեսա հաջորդ փուլներ կլինի Հայաստանում այն ինչ որ Բելգիայում է տեղի ունենում, որ տեսեք, տարվա մեջ կան տարբեր առիթներ, չէ, տոներ կլինեն եւ այլն։ Եվ այդ ամենը, երբ որ սահմանափակվեց, հիմա այսպես հերթով նորից կամաց-կամաց բացում են, ասում են, պատվաստվելով կարող ենք մենք կրկին նշել, օրինակ, շուտով Հելոուինը, կամ կարող ենք նշել Նոր տարին եւ այլ ֆեստիվալները։ Բայց ինչու են մարդկանց ուղեղները լրատվամիջոցների, ասենց ասեմ, Բելգիայի նկատի ունեմ, ինչու աշխատվեց հենց ԻՄՆ-ն ժողովրդի ուղեղը լվացման process-ի վրա, որ այսօր ուղղությամբ մեծամաս ժողովուրդը կարող եմ ասել, որ հերոստատուսը արդեն անջատել են, ոչ մեկը չի հետևում։ Իսկ ինչու չկա պայքար դրա դեմ, հա, նույն Եվրոպայում եւ այլ երկրներում, միթե այդ գիտակցությունը կամ այդ բողոքի ալիքը չկա, ինչ նաեւ Հայաստանում կարծես թե չի ստացվում։ Կա, կա, Հրանտ ջան, ուղղակի ստեղ խնդիրը ինչն է, սահմանափակումն է։ Ինչպես ասացի, տեխնիկայի դարը, եւ թե կլինի Facebook-յան էջերը, թե կլինի YouTube-յան էջերը կամ Instagram-ով, յուրաքանչյուր արտահայտություն կլինի, տեսահոլովակ կլինի, հարցազրույց կլինի, անմիջապես սահմանափակվում է, ինչը որ հակայ է կորոնայի վիրուսին կամ այս ամբողջ սանիտարական պայմաններին։ Բայց պայքարողներ կան, իմ կարծիքով դուք էլ ակնհայտեք, թե Ֆրանսիայում ինչքան են ցույցեր անում ամեն շաբաթ, նաև տեղեր կան, որ ամեն օր, նույնն է Բելգիայում է, նույնն է կողքի պետություններում են, որովհետև անձինս իմ ընտանիքից էլ այս վերջերս իրազեկվեցի մարդկա, որ ծանր է տանում այս կորոնան,
Բայց ինչպես իրենց ասացի, նույնպես էստեղ կարող բարձրաձայնել, որ դա մահացու չի։ Մարդ ինչքան ներշնչում է, ամեն յուրաքանչյուր իսկ գուցե պատվաստվեր եւ ավելի թեթեվ տաներ։ Բայց մի րոպե, եթե պատվաստվենք, ասենք թե պատվաստվեցինք։ Պատվաստվերից հետո ապա ինչու եք պարտադրում նորից շարունակել կրել դիմակը, պահպանել հերավորությունը։ Պատվաստանույթի մեջ է արդեն մեռած վիրուսը, որը օրգանիզմի մեջ է փոխանցվում դա, որպեսզի այսպես ասած ստեղծի ինքը պայքարելու եւ իմուն համակարգ։ Բայց առանց պատվաստվելու, եթե դու քո օրգանիզմը ճանաչելով քեզ հետևես, սնունդդ հետևես, պահպանես քո վիտամինները, աշխուշ պահես քեզ, ինչու պետք է պատվաստվես։ Մենք չենք հիվանդացել գրիպով, մենք հոտառություն չենք կորցրել, մի գուցե սա այլ տեսակ է, համաձայն եմ, բայց այս այն տեսակը չի, որ այդպես մահացու է եւ այդպես բարձրաձայնորեն ասում են, որովհետեւ նորից եմ կրկնում, 3 մարմիններ են աշխատել այս պանդեմիայի շուրջ։ Յուրաքանչյուր երկրում աշխարհում գտնվող ղեկավարություն, լրատվամիջոց եւ բժշկական կենտրոններ։ Ինչքան բժիշկներ են եղել, որ բարձրաձայներ են եւ իրենց աշխատանքները կորցրել են։ Եվ շատ այն նման դեպքեր եղել։ Ուղղակի Հայաստանում իրազեկված չեն եւ ասեմ ավելին, հենց պատվաստանություն անմիջապես վերաբերվող, որովհետեւ վստահ եմ այդ հարցներ կարող եք տալ, ինչով է տարբերվում պատվաստանույթերը, իրականում ոչ մի բանով, որովհետեւ ոչ մի պատվաստանույթը պատասխանատու չի կանյում, թեպետ արդյունավետության հարցով, թեպետ հետևանքների հարցով։ Բայց բաղադրության մեջ նշված չէ, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Իրենք նշում են, որ կարող է side effect-ներ տան, այսպես կոչված հետևանքներ կարող է տալ։ Դա նշում են, բայց չեն նշում, որ այս պատվաստանյութի հետևանքից մենք բանենք, այսինքն պատասխան բժշկական կենտրոնը պատասխանատու է, դա բացառվում է։ Եվ ի՞նչ է նշանակում այն, որ մենք փաստորեն մեր անձնագրից բացի ունենալու ենք եւս մեկը կորոնավիրուսի անձնագիր, հա՞։ Սա ի՞նչ է նշանակում եւ ինչով է սա վտանգավոր, որովհետեւ այս մասին եւս շատ բարձրաձայնվում է։ Իհարկե, սա վտանգավոր է այնքանով, որ դա մի հատ ահավոր մեծ նո բսմոնց բացատրել, որ ճիշտ հասկանաք, դիսկրիմինացիա ասեմ, թե հա ճիշտն ասած դիսկրիմինացիա է դա եւ կոռուպցիայի հետ մեկտեղ, ոնց որ մարդուն կիսես երկուսի, ոնց որ մեկին համարես մարդ, մեկին համարես կենթանի, ով չունի այդ պատվաստանույթի պասպորտը, չի կարող մուտք գործել այստեղ, բայց այդ ինչ աբսուրդություն է, դա ոչ մի դեպքում չի գոյություն ունեցել աշխարհում, որ նման այսինքն որոշումներ եկան։ Ճիշտ է, ներկայացրության Ֆրանսիայում այդ պասպորտն է օգտագործվում, ռեստորանները մտնելիս, անկամ ոստիկանները ռեստորանում գտնվող մարդկանց են դուրս դրթել, բայց չէ որ ոստիկանի իր դերակատարը դա չի, նա առաջնահերթին իր աշխատավարձը ստանում է հարկ վճարող մնացությունից։ Դու ո՞նց կարող ես, եւ դու քո պատասխանատվությունը մարդուն պաշտպանելն է, ոչ թե մարդուն դրթել դեպի դուրս եւ այլն։ Դա ամեն աբսուրդությունն է եւ Հայաստանը մի տեսակ ոնց որ գիտեք ոնց է ստացվում այս 2 տարվա մեջ, ինչ էտապ Եվրոպայում համանախագումներ տեղի ունեցան, այդ ամբողջը ասես մի անգամից ուզում է Հայաստանը այդ համանախագումը տեղայնա եւ անհիմն շուխուրներ բարձրաձայնվի, որովհետեւ յուրաքանչյուր որոշում, ասեմ, որ նախքան որոշվելը վերջնական, դա պետք է քննարկվի, պետք է մտնի ազգային ժողովը, պետք է ընդունվի նախ որպես օրենք։ Իսկ ինչը որ Բելգիայում է տեղի ունեմ, այդ պանդեմիայի օրենքը, որ ներկայությամբ որոշվել է, բայց այդը դեռ վերջնականապես չի հաստատվել, իրենք հիմնվել են երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ որ օդում հայտնվեց քիմիական գազեր, դա վտանգ էր, այո, վտանգ էր, այդ կետի վրա են հիմնվել։ Բայց այդ կետը կորոնայի հետ ի՞նչ կապ ունի, հոգիմիական գազ չի օդի մեջ։ Մեզ մոտ եւս օրենսդրական նախագծեր նախապատրաստվում են, սակայն հիմա այս պահին հիմնվում են առողջապահության նախարարի հրամանի վրա, հա, երբ որ ասում ենք, այսպես ասած, չի կարող որևէ մեկը պարտադրել եւ այլն եւ այլն, վերում են առողջապահության նախարարի հրամանը, իսկ որպես այլընտրանք ասում են, եթե չես ձոն պատրաստվել, գնա 7-8000 վճարի և տեստավորվի։ Սա որքանով է իրավաճակ? 15000 էր եւ հիմա կարծեմ միջել է 6-7000։ Իմ կարծիքով, տեսեք, ես առողջապահության նախարարին այս պահին չեմ կարող որևէ մի բան ասել, որովհետեւ ես անձինս չեմ ճանաչում իրեն, բայց վստահ եմ, որ նա իր աշխատանքը կկատարի
ի օգուտ ժողովրդին, սակայն պետք է տարբերել երկու կարևոր հարց. Պարտադրել և ընտրել. Երկու տարբերությունը մեծ է ինչու, որովհետև չես կարող ասել զուգահեռ կամ պատվաստվիր, կամ բանա, եթե չես ցանկանում պատվաստվել, ուրեմն պետք է օրինակի համար պասպորտը հանել կամ տեստավորվել. Ոչ, մարդը պետք է ունենա իր ազատ ընտրությունը մուտք գործելու, երկգործելու յուրաքանչյուր վայրում. Օքեյ, եթե ժամանակավոր այդ դիմակն է պայմանը, չէ՞ որ մենք վստահենք, որ դիմակ կրելով պետք է հաղթարենք, սոցիալական հերավորություն պահպանելով պետք է հաղթարենք, ապա ինչու չենք տեսնում արդյոք, կամ հակառակը, ինչու է և ո՞նց է ստացվում, որ Բելգիայում գտնվող, որ այս ծայրից մինչև այս ծայր երկու ժամում հասնում ես, 11.8 միլիոն բնակչության մեջ արդեն 70%-ը ներքևը, 85% բնակչությունը վերևը Բրյուսելից պատվաստվել են, սակայն դեռ շարունակում են ասել, որ թվերը բարձրանում է, քանակությունը բարձրանում է։ Հաստատ ինչքան շատ են պատվաստում, այնքան ավելի է տարածվում կորոնավիրուսը, այս պարադոքսը ինչպես հասկանալ։ Հաստատ, այո, շատ ճիշտ նշեցիք, սա պարադոքս է արդեն։ Նույնը ոնց որ դելտա տարբերակներ։ Ինչքանով ես հասկացա ուսումնասիրելով բժշկական տեզաները եւ հասկացա, որ շատ մի մեծ հասարակ բացատրություն կար մեջում, որ դելտա տարբերակը առաջացավ պատվաստված մարդկանց միջև և ոչ այն մարդկանց ոմանք չեն պատվաստվել։ Վստահ եմ, դուք նաև հետևում եք, որ այս ընթացքում Հայաստանում ովքեր են պայքարում, ինչպես են պայքարում այս պարտադրանքների դեմ, հա, իհարկե մարդը ազատ է պատվաստվել չպատվաստվելու հարցում, սակայն պարտադրանքի դեմ, երբ պետությունը ժողովրդի կողքին չէ, որևէ ուժ ժողովրդի կողքին չէ, ինչպես պիտի քաղաքացին պաշտպանվի այդ պարտադրանքներից, կամ միջազգային հարթակներ, ովքեր պատրաստ են աջակցել, թե այսպես ասած այս հարցում ժողովուրդը անտեր է մնալու։ Չէ ասի ժողովուրդը անտեր է մնում, բայց նաև չեմ կարող ասել, ոնց որ հիմա եթե սենց բացատրեմ, ամեն մի պետական մարմին իր աշխատանքն իր պատասխանատվությունն ունի, մենք չեն կարող ամեն յուրաքանչյուր հարցի շուրջ, եթե չգտնենք երկ, անմիջապես գնանք այդ ոնց որ ասած մարմինին դիմել, որովհետև դա իրենց աշխատանքը չի։ Այստեղ իրականում շատ մի պարզ հասկացողություն կա, որը յուրաքանչյուր հայրենակից պետք է հասկանա, որ ներկադրությամբ այն ինչ լրատվամիջոցներ դուքեր եք ակնհայտ, որ գլխավոր ստեղ լրատվամիջոցներից մեկում պարտադրում են աշխատողներին պատվաստվել, այդ պարտադրանքը պետք է վերանա, դա ամենամեծագույն սխալն է, եթե դա շարունակվեց, բավականին մեծ աղմուկ կհանեն եւ ժողովուրդը իմ կարծիքով արդեն ցույցերից սկսած եւ այլ խոչընդոտներ կառաջացնի։ Բելգիան ասի, որ մի անձ ռեստորան մտնելիս պարտադրել են, որ պետք է ցույց տա պասպորտը, նա մերժել է եւ մերժելու հետեւանքով դանակով վիրավորել է աշխատողին, բայց այդ աշխատողը ինչի մեղավոր է, եթե այդ աշխատողին պետությունն է պարտադրում, ասում է, որ պետք է դու նաեւ ստուգես մուտք գործելիս մարդկանց, և աշխատող ասում է, ես ընդամենը ես եմ աշխատում եւ իմ մեկ աշխատողը, մեր աշխատանքը արդեն բավականին շատ է։ Հայաստանում էլ միջազգային փորձն են ցույց տալիս, ասելով, որ նույն Միացյալ Նահանգներում, Եվրոպայում դեռ հələ մի բան էլ ավելի խիստ են, հա, այս սահմանափակումներն ու պարտադրանքները։ Մենք կարող ենք հիմնվել այս փորձի վրա, թե ոչ։ Դե մի քիչ հայկական մենտալիտետն էլ տարբերվում է եվրոպական մենտալիտետին, ընդհանով մի քիչ է բավականին շատ, որովհետեւ Եվրոպացուն եւ Եվրոպացին նախ եւ առաջ ասեմ նա Բելգիան եւ նեգատիվն է օրենքը հետեւորդ ածկեն։ Հիմա թե լրատվամիջոցը ոնց ասեց եւ այլն, իրենք սովորաբար հարգում են այդ օրենքը, եթե չհարգեն, գիտեն, որ մեր մոդել եղավ էտապ, որ Տուգանում էին եւ այլն, բայց այդ էտապը ժամանակավոր տևած։ Մենք գիտենք, որ երկու շափաբաժին պիտի ընդունենք պատվաստանյութի, սակայն Եվրոպայում արդեն 3-րդն են, դաժե 4-րդ, դաժե 4-րդն են։ Ինչպես սա հասկանալ, այսինքն։ Դա բայց այդ է, որ ինչու է ժողովուրդը, այգեք շեշտումը դրեմ դրա վրա, ինչու է ժողովուրդը, երբ որ փողոցում քայլելիս հարց եք տալիս, պատասխանում են այն պատասխանները, ինչը լսել են լրատվամիջոցների կողմից։
Խոսքը ստեղ բնականաբար ձեր մասին չի, խոսքը ես խոսում եմ այն լրատվամիջոցներին, ոմանք ֆինանսավորվում են մուլտինացիոնալ կամպանիաների կողմից, ոմանց սպոնսորները բարձրամակարդակ կամպանիաներ են, եւ երբեք թույլ չեն տա, որ հակառակը, օրինակ երբեք տեսել եք, որ պարացետամոլի մասին մի հատ բավականին բացասական գովազդ կամ բան տեսանյութ կամ հարցազրույց կազմեն, մի խոսքով նյութ կազմեն, չկա այդպես բան։ Հետևաբար ինչն եմ ուզում ասացնել, որ յուրաքանչյուր անձ պետք է չհիմնվի այն ասացների վրա, ինչը որ լսում է լրատվամիջոցների։ Նա պետք է ունենա իր սեփական կարծիքը, ստեղծի հասկանալով, գիտակցելով։ Բոլորս անցանք այդ էտապներով։ Ես էլ առաջին շաբաթներում ես իմ մոտ էլ էր այդ պանիկան, բայց հետո գիտակցեցի, բայց սա աբսուրդ է։ Սա աբսուրդ է, որովհետև ձերքի վրա պատտվում է 3000 տարբեր բակտերիաներ օրական։ Եվ այդ հիդրոալկոհոլիկ ջելը օգտագործելով նախ վնասում է մաշկս, ավելի մաշկը դառնում է նուրբ եւ ավելին ինքը ընդունակ է վիրուս եւ բակտերիա ընդունելուն, բակտերիան ընդունելուն։ Ալկոգելներին, այսպես ասած, օգտագործմանը կարծում եք դեռ մի բան էլ բացական է։ Բայց իհարկե չեք նկատի, որ մաշկը ինչքան շուտ է չորանում։ Ապա եթե որ չորանում է, բնականաբար վնասվում է մաշկը, վնասվելով անոթները ինքը ավելի է վնասվում, իսկ շուտ է ընդունակ, որ բացասական բակտերիաները ընդունել։ Ասածս հետևյալն է, մենք երբ որ կորոնայից առաջ մուտք են գործում տուն, ինքնս եկա մենք գնում ենք լվացվում ենք, մեզ օրենք պետք էր, որ պարտադրեր, որ նոր գնայինք մենք լվացվենք։ Հասկանում եք, այս ամեն էտապները եւ սանիտարական սահմանափակումները հասել արդեն այն կետին, որ աբսուրդից էլ չեմ կարող ասել, թե ինչ է սա ավելին, որ ժողովուրդը դեռ ոնց է կարողանում հավատալ, որ սա իրոքից, գիտեք, այն բանն է, համավարակն է, որ պետք է շատ եկեք կամաց-կամաց վերածվում է այս ամենաղանդի, կարելի ասել, որ հիմա էլ մարդիկ հավատում են կորոնավիրուսի, դե ոնց որ ասացի, նոր աշխարհակարգը գործում է եւ տեխնիկան 5-րդ զարգացման տեխնիկան բավականին շատ երկրներում ակտիվացված է եւ այդ տեխնիկան էլ ունի իր հետևանքը, որովհետեւ ասեմ ավելին, այդ պասպորտի վերաբերյալ, որովհետեւ նույնը Հայաստանում է տեղի ունենալու, ով եթե ցանկացավ այդ պասպորտը դրական համարել այդ պասպորտը եւ ստանալ, ասեմ, որ կգա մի ժամանակ, որ այդ պասպորտը ամբողջությամբ գրանցում է ձեր տվյալները եւ այդ տվյալները վաճառվում են, գողացվում են, ինչը որ տեղի անում ներկադրության։ Դա սա կարող եմ ձեզ հավաստի ասնել, որովհետեւ ներկադրության Բելգիայում 36000 անձ իրենց տվյալները բացահայտ տարածվել է։ Դե արդեն իսկ տեստավորումն ու պատվաստանյութը իրենց QR կոդերով որոշակի առողջապահական գաղտնիք են ապարունակում, որը հրապարակվում է այստեղ։ Շատ ճիշտ դիտողությունացիք QR կոդը։ Մարդիկ դեռ մտածում են, որ QR կոդը դա կտանի իրենց դեպի ազատություն, այլ ոչ, QR կոդը տանում է դեպի ստրկությանը։ Եթե ժողովուրդը դա է ցանկանում, ապա խնդրեմ, ես գալիս եմ, կանգնում եմ միշտ այն գաղափարին, որ եթե դու ունես ազատ խոսելու, արտահայտելու, որոշելու իրավունքը, ապա պետք է նույնպես թողել մարդուն ազատ որոշելու իրավունքը իր առողջության վերաբերյալ։ Ժողովուրդը վախենում է ավելին շատ գնալ հիվանդանոց, որովհետև գիտեմ, որ շատ դեպքերում առողջ մուտք են գործել հիվանդանոց եւ վատ առողջ կամ դուրս են եկել, կամ ոչ։ Սա ոչ թե պանիկա է, ուզեմ նորից եմ շեշտում, ուղղակի իրողություններն եմ ներկայացնում։ Իմ այսօրվա ստեղ ներկա գտնվելու գլխավոր պատճառը այն է, որ չեմ ցանկանա, որ ավելին սահմանափակվեն մարդու ազատ իրավունքները եւ ազատությունը, որովհետեւ մարդու իրավունքները սահմանափակելով դու չես հաղթարում վիրուսը, դու ավելի ես տարածում այլ հիվանդություններ, որը մարդու մեջ ստրեսից կարա առաջանա տարբեր տեսակի հիվանդություններ, ինչ յուրաքանչյուր հիվանդությունը բախված է ստրեսից հիմնական։ Պարոն Սիմոնյան, ամեն հաճախ չենք հա ձեզ Հայաստանում տեսնում եւ այս առիթից օգտվելով ինչ իրավիճակ ընդհանրապես Փյուրքում, ինչ կարող եք ասել, դուք երկար տարիներ ապրում եք այնտեղ, շփվել եք նաեւ Փյուրքահայերի հետ, 2018 թվականին մարդիկ շատ ոգևորված էին Հայաստանում տեղի ունեցած իրադարձություններով, այսօր ինչպիսի մտնոլորտը եւ ինչ տրամադրություններ ու մտահոգություններ կան հայրենիքի հետ կապված։ Հայրենիքի հետ կապված, այսինքն որպեսի Սփյուռքում գտնվող, այո, այո, Սփյուռքահայերի շրջանում, գուցե ձեր շրջապատում, ինչպես որ դուք կցանկանաք այս հարցին պատասխանել։ Բայց ինչ նկատի ունեք, այսինքն
Հայաստանը 2018 թվականին մարդիկ շատ ոգևորված էին, հա, տեղ ունեցած Թավշյա հեղափոխությամբ, հիմա դրանից հետո տեղ ունեցան ավելի, այսպես ասած, վատ իրադարձություններ, պատերազմ եւ դրա հետևանքներով հանդերձ։ Հիմա կա ոգևորություն, կա վերադառնալու հայրենիք ցանկություն, ընդհանրապես ինչ տրամադրություններ կան, եթե կարելի է որևէ կերպ, այսպես ասած, բնութագրել։ Տարբեր երկրներում, տարբեր համայնքներում, որովհետեւ դա արդեն ուղղվում այդ հարցը դեպի համայնքներին, տարբեր համայնքներում իմ կարծիքով մեծամաս հայրենասեր եւ այսինքն հայրենակիցները ոմանք գտնվում Սփյուռքում, բոլորի մեջ էլ իմ կարծիքով կա այդ ցանկությունը վերադառնալ հայրենիք։ Սակայն այս ներկադրությամբ չեն վերադառնում, ինչու, որովհետեւ մտածելով, որ իրենք Սփյուռքից կարող են ավելին օգտակար լինել եւ արդյունավետ աշխատանքներ կիրառեն, քան գտնվելով հայրենիքում, որովհետեւ դուք էլ գիտեք ներկադրությամբ ինչ է տեղի ունենում հայրենիքում։ Հետևաբար ցանկությունը իմ կարծիքով շատ մարդկանց մոտ մեծ է։ Ես Բելգիայի վերաբերյալ, չքան եք մոտ երևի 45,000 բնակչություն կա հայ Բելգիայում, շատ ընտանիքներ կան, ոմանք, ու հետաքրքիր է, որ երկու տեսակի մասը կա, այն մասը, ոմանք 90-ական թվականներին են եկել մեր թվերին, որ մենք գնացինք, եւ նոր եկած ընտանիքները, եւ երկուսի կողմեն զգում ես, որ այդ կարոտը կա, որովհետեւ մենք միշտ հպարտացել ենք, շատերի մոտ ասում են՝ լավ, ինչի վրա ենք հպարտանում, կամ ինչով ենք հպարտանում, չէ՞ որ կա այդ հարցը, բայց իսկ չի, որ մեր երկիրը հենց քարտեզի վրա մեջ տեղում է ամենագտնվում եւ պատմության մեջ էլ ունի այս ամբողջ, այսինքն թե առաջին որպես քրիստոնյա ազգեվա, այդ ամենը չի այստեղ հարցը, հարցը նրանում է, որ այնքան փորձություններ մեջով անցան 2018-ից ի վեր, բայց իմ կարծիքով 2018-ին չի եղել սկիզբը, այսինքն այդ փորձությունների կամ այդ հետևանքների ինչ որ բանը։ Ես չեմ ուզում այդտեղ շեշտադրություն դեմ, որովհետև չեմ էլ ուզում քաղաքական դաշտին վերաբերյալ խոսել, որովհետև դա իմ բանը չէ, իմ մասնագիտությունը չէ, այլ դեպի մարդու իրավունքներին վերաբերյալ։ Սակայն կուզենամ շատ, որ մեր հայ ազգը, ինչպես նախկինում, այնպես ներկայում, պահպանի իրենց հույսը, հավատքը եւ պայքարը, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Անկախ ինչ տեղի կունենա, ինչ դժվարությունների միջով կանցնենք, ես բավականին շատ եմ նկատում, անգամ հիմա այս մի քանի օրվա ընթացքում, որ մարդկանց մոտ հավատքը բավականին շատ է սառնացել, ու դա շատ ծանր է, ես ուրիշ եմ նայում դա, որովհետեւ ես մեծացել եմ հենց այդ ավանդապաշտության եւ հավատքով եւ սերով եւ հարգանքով։ Իսկ մեկը մյուսին ավելի շատ, որպեսզի կարողանա մարդը մարդուն փոխել, պետք է նախ մարդը դիմացին մեջից գտնի այդ լավ կողմը, բարձրաձայնի այդ լավ կողմը, քան իրեն վարքաբեկի կամ վատը միայն տեսնի։ Համամիտ եմ, որ շատ դժվարություններ ենք տեսնում եւ միգուցե դեռ կարող է տեսնենք, բայց եկեք մի անձին վրա չնայենք եւ ամբողջ իրողությունը նայենք, նաեւ ինչու ոչ մենք ինքներս մեզ նայենք, թե ինչու մենք կարող ենք անգամ մի փոքր լումաներ դնենք, եւ արվելա շատ, եւ կարվի շատ, ապա սակայն մի հարցին կարող են մի նախադասությամբ ասել, որ շատ բավականին շատ լսեցի այդ արտահայտությունը, որ հայ ազգը, այսինքն հայրենիքը ներկադրությամբ գտնվում է Սփյուռքում, որ մի քիչ ցավալի է, որովհետեւ թվա թե ոնց որ մեր հայրենիքում էլ բավական ժողովուրդը չի մնացել, ու օր-օրի վրա դուրս են գալիս ժողովուրդը հայերի Հայաստանից, թե ինչ կարա լինի լուծումը դրան, ճիշտն ասեմ, չեմ խորացել, չեմ այդ մասնագիտությամբ խորացել, որ տամ այդ լուծումը, ես սահմանվել եմ միայն մարդու ազատության եւ իրավունքների պաշտպանման առիամ եւ ոչ քաղաքական դաշտում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։